2012 թվականին 12 տարեկան հասակում հոր եղբորս կնոջ միջամտությամբ գնացել եմ Վարդևանյան պարիրհադրոն պարոն Վարդևանյանի մոտ։ Առաջին անգամ իմ քույրիկս է գնացել, հետո ես համերգի ժամանակ տեսել եմ ու այդպես ես իմ մոտ էլ ցանկություն առաջացավ պարելու և ես էլ գնացի պարի։ Առաջի պարասուցես եղել Արմենուի Ադամյանը, իսկ գեղարվեստական ղեկավար Հովհաննես Վարդևանյանը։ Պարոն Վարդևանյանը ձեռքի շարժումները կատարելով ասեց կրկնի, ես էլ կրկնեցի ու այդպես մյուս ասեց փորձի օրերը և ասեց մյուս փորձից փորձի շորերով կգաս փորձի։ Առաջի անգամ պարել եմ թատրոնի շենքի դիմաց, Քոչարի արխիշտային պարել սեպտեմբերի 21-ին անկախության օրվա կապակցությամբ, հետո պարել եմ Անուշ օպերայում, առաջին մեծ բեմս է եղել, որ պարել եմ Անուշ օպերայում 100-ամյակներ Գյումրիում, այդ ժամանակ և այդպես շարունակ։ Ճիշտ է, հուզմունք կա, բայց մենք փորձում ենք ցույց տալ հանդիսատեսին այդ հուզմունքը և փորձում ենք ինչ որ մեր պարասույցները գեղարվեստական ղեկավարները տալիս են փորձասենյակում, այդ նույնը կգրապատկում ենք և փորձում ենք տալ հանդիսատեսին։ Ճիշտ է, իմ դասերը շատ խիտ են, բայց ես միշտ ժամանակ եմ գտնում փորձերի այցելել, ես միշտ պարտաճանաչ արձելում եմ փորձերի, միշտ պարավում եմ իմ վրա, ինչ որ շարժումներ չի ստացվում, ես հավելյալ փորձերի եմ գնում և այնպես եմ անում, որ իմ գեղարվեստական ղեկավարին և պարասույցին հուսախապ չանեմ։ Շիրակի մարզում այսպես ասած բոլոր արվեստներն են անտեսված, բայց Շիրակի երկրների շնորհիվ պարարվեստը առաջի ստացավ Շիրակի մարզում և ամբողջ հանրապետությունով, այսպիսի հերոսափառատոն երևի չէր եղել մեր հանրապետությունում, իսկ Շիրակի էսքիզները թող հանդիսանա մեր մյուս կազմակերպիչներին, որ այսպիսի նախագծեր ավելի շուտ-շուտ կազմակերպեն, որ մեր մշակույթը և արվեստը զարգանա ամբողջ Հայաստանով մեկ։ Կհանդիպենք մայիսի 29-ին Շիրակի էսքիզների կալահամերգին։ Thank you.